Հալելույա։ Ոմենք այնքան կարիք ունենք, քո կարիք ունենք Հիսուս։ Քեզնով լցվելու Տեր։ Մեր էության ամեն մի մասնիկը մենք փափագում ենք ու սպասում, որ ողողված լինի, ներծծված լինի ու ամբողջովին ընկեղված լինի այն կենթանի ջրերի մեջ, որ դու խոստացար, որ ամեն հավատացողի փորից, ամեն հավատացողի փորից, ամեն հավատացողի ներսից, հենց քո ներսից ու իմ ներսից, որովհետև ես ու դու հավատացել ենք նրա, կբխեն կենթանի ջրեր։ Օդեր, արի ձգտենք դեպի Իրան, արի հիմա գանք իր առաջ ու փապագենք, որ Աստծո կենթանի ջրերը լցնեն մեր ներսը։ Թող քո ուշադրությունը մենակ ինքը լինի ու մենակ Սուրբ Հոգու շարժը լինի, որովհետև եթե դու Սուրբ Հոգու հետ հաղորդակցություն ու Սուրբ Հոգու հետ շփում չունենաս, պարապա ու դատարկ ամեն գործողություն, որ ստեղ արվում է, ինքն է մեր կենտրոնը, ինքն է մեր ուշադրությունը, ինքն է մեր արքան։ Ինչ ուզում ես արա ստեղ, ոնց ուզում ես դրսևորի ինքդ քեզ, մենակ Սուրբ Հոգու հետ հանդիպի, մենակ Սուրբ Հոգու ներկայությունը վայելի ու կարողացի Աստծուց առնել քո այսօրվա հացը։ Հեյ շոլոլամուս պրոսո դու գլուտս, մենք ձգտում ենք դեպի քեզ, ինչպես քո ողջ ստեղծագործությունը փափագում ա ու ձգտում ա քեզ Տեր, քեզանից առնելու այն ինչ որ դու պատրաստել ես, հիմա ահա ես Տեր, սպասում եմ քեզանից, իմ ակնկալիքը մենակ դու ես, լցրու իմ փափագը, լցրու իմ սիրտը, լցրու իմ ներսը ու իմ ողջ կյանքը։ Հեյ, օ շելագրոսո դոբրոսս, Տեր, եթե դու ինձ չորտնես, եթե դու ինձ թողես, եթե դու ինձ չնայես, չի կարա լինի տենց բան, թող քո ողորմությունը հենց հիմա հասնի ինձ, թող քո շնորհքը հենց հիմա բռնի ինձ։ Sola mrato do floto do sojus e grasso di ploto do sojus. Անելը ուզում եմ մի բա ինձ լսես, սիրելիս, առաջի դարում իմ ու քո քուր աղբերները, Հիսուսի առաքյալները, երբ որ հավաքվում էին ու մի բան խնդրում էին, Աստված իրանց տալիս էր, երբ որ իրանք հրաշքի համար էին խնդրում, հրաշքը լինում էր, երբ որ իրանք հիվանդի համար էին աղոթում, այդ հիվանդը բժշկվում էր, երբ որ իրանք խնդիր ունեին ու պրոբլեմ, այդ աղոթքը պատասխանվում էր։ Որն էր այդ գաղտնիքը, որն էր այդ խնդիրը, որ իրանք լուծել էին իրանց կյանքում, որն էր այդ պատասխանը, որ իրանք ստացել էին, ու այսօր շատ հաճախ ես ու դու, այսօր 21-րդ դարի քրիստոնյաները հավաքվում են ու իրանց աղոթքները անպատասխանված են։
աստված փոխվել է, աստծո ծրագիրը ու աստծո խոսքը իր զորությունը կորցրել է, ինչպես ոմանք են ասում, ոչ կավլիցի, կամ մի բան, որ կոչվում է կենդանի ջրեր, կամ մի բան, որ կոչվում է հոգևոր անապատ, ու ցավոք սրտի 21-րդ դարի քրիստոնեության խնդիրը այդ հոգևոր անապատն է, որ մարդիկ մտնելով ընդդեղից չեն կարողանում դուրս գան։ Օ, Տերը քո համար խոստում ունի, քեզ անապատը չի սպառնում, քեզ պետք է մենակ կենդանի ջրերը քո ներսից բխացնես, ու ամեն անապատ կդադարի իր զորությունը քո կյանքում ունենալուց։ Չի կարա, հասկանում ես, քո աղոթքը չպատասխանված լինի։ Ես քեզ մի դեպք եմ հիշեցնեմ ու կասեմ իմ կոչը։ Հիշում ես քանանացի կինը հեթանոս, երբ որ եկավ Հիսուսի մոտ ու իր հիվանդ երեխու համար խնդրում էր, ասում էր, աղջիկս դիվահարվում է։ Հիսուսի պատասխանն եմ ուզում քեզ հիշացնեմ, ասեց, երեխեքի հացը լավ չի վերցնել ու շներին տալ։ Երեխեքի հացը, իսկ ո՞ւմ հացն էր դա, Աստծո երեխեքի, ու ինչի մասին էր ինքը խոսում էր հրաշքների ու բժշկության մասին։ Դու քո կյանքի մեջ կարիքը ունես Աստծո հացի, դու քո կյանքի մեջ կարիքը ունես Աստծուց առնելու, դա քո սնունդն է։ Այ բալախի ես սոված մնում, այ բալախի ես տալի փողդ մի բանի, որը քեզ չի կշտացնում, ես քո դրամապանակը ծակ պահում, Խիա քո կյանքը ծառայում ինչ-որ մի բանի, որը որ հետևանք ու արդյունք չունի։ Գիտես, խի, որովհետև անապատում ես քայլում, բայց խոստումը Աստծո շատ պարզ ու հստակ, ինձ հավատացողի փորից կենդանի ջրեր կբխեն։ Օ, դու հավատում ես Աստծուն, դու հավատում ես Հիսուսին, դու մի հատ քայլող օրհնություն ես այս աշխարում, դու մի հատ քայլող օրհնություն ես։ Ինքդ քո վրա շատ հաճախ թերագնահատման պիտակներ կպցնելով, տարտմեցնելով Սուրբ Հոգուն, ինքդ քո կյանքի մեջ քեզ ստիպում ես անցնել անապատներ, բայց ինքդ չես գիտակցում քո արժեքը։ Դու Աստծո թանկն ես, դու Աստծո աննման ես, դու ոչ թե ինչ-որ մի բան անող ես, այլ դու օրհնություն բերող ես, դու կենդանի ջրեր բխեցնող ես։ Լսես, գիտես դրա կարիք, այսօր աշխարհը ամեն ինչ ունի, ամեն ինչ ունի, բայց այսօր ինքը կարիքի ու թշվառության մեջ է, որովհետև ինքը Աստծո խաղաղությունը չունի, իսկ խաղաղության աղբյուրը լինելով հանդերձ դու ինքդ քեզ ներպարփակում ես, շրջապատում ես քեզ բաներով, որոնք քեզ օգուտ չեն տալիս։ Խի, Աստծո երեխա, խի, ես անումը տենց բան, թող դադարի հենց հիմա ամեն սխալ ու ամեն կեղծ օրակարգ մեր կյանքում, ու թող կենդանի ջրերը հենց հիմա բխեն։ Նայ իմ աչքերին, թող կենդանի ջրերը քո կյանքում սկսեն բխել, ու թող չդադարեն։ Աստծո աղբյուրը ոչ ոք չի կարա փակի, ոչ ոք չի կարա Աստծո ձեռքից քո օրհնությունը վերցնի։ Չտաս քո հացը ոչ մեկին, քո հացն է օրհնությունը, աշնությունը, որը երկնքից է գալի, բժշկությունը։ Իմ Աստվածը չի փոխվել, լսում ես, իմ Աստվածը նույնն է։ Ես պաշտում եմ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի Աստծուն, Պողոսի ու Պետրոսի Աստվածը, նրանց կանչած Հիսուսը իմ Տերն ու Փրկիչն է, ու ինքից խոստացել է, որ ինձ սոված չի թողնելու։ Հալելույա, ես քեզ կոչ եմ անում հիմա, քեզանից դենքս ես, կեղտոտ լաթիպես, անպետք իրիպես, բաց թող ես քեզանից, ու թող հեռանա հենց հիմա Աստծո ժողովրդին բռնած ամեն սխալ միտք, ամեն սխալ օրակարգ։ Հալելույա, Հիսուսի զորավոր անունով, շելաբա սակամասի ջզելա բորոբոսոջս, լեբոս սագամասի դալաբարաբասաջս։ Կարաս մի հատ մարտական բան խփես ռիթմի մեջ, սալավասի ջսե գարամասադալաբարաբասաջս, սեբասի գարամասադալաբարաբաշի գարամասադոս։ Դու Աստծո զինվորն ես, քեզ ոչ մի բան, ոչ մի բան ու ոչ մի խնդիր, ոչ մի անհատ չի կարա քեզ պահի, թող Աստծո հոգու մեջ գային ազատությունը,
Այն ազատությունը, ինչի մեջ Աստված քեզ կանչել է, երբ որ դու կողոթես ու կպատասխանվես, երբ որ դու կկանչես ու կստանաս, երբ որ կդադարես կեղծավոր ու կրոնավոր օրակարգերի մեջ քայլես։ Օ շամասի դալաբարաբասաջը սոգորոբոսոդոս։ Քիբասե դալաբարաբասանդոս։ Թողթողի Աստծո ժողովրդին, թող դադարի Աստծո ժողովրդի մեջ ամեն կերպ օրակարգ։ Քիբասե դալաբրադոսոս։ Sebasi garabasanda la prode lo sus. Hetevem kayleri. Քրիստոսի միտքն ունեմ։ Քրիստոսի միտքը Աստծո միտքն է։ Հալելույա, դու Քրիստոսի միտքն ունես, ու այս աշխարհում կատարվող ոչ մի բան քո վրա ազդեցություն չի կարող ունենա այնքան ժամանակ, քանի դու Քրիստոսի միտքն ունես։ Տերը օրհնի քեզ, դու Աստծո եկեղեցում ես, դու Աստծո տան մեջ ես, համեցի նստիր, ու քո հետ այսօր դու քո հրաշքը պիտի տանես Տեր Հիսուսի զորավորանքով։ Հալելույա։ Հալելույա։ Տեր օրհնի, շնորհակալ ենք մեզ ծառայելու համար։ Սիրելիներ, խելառ աշխարհում ենք ապրում, ամեն։ Այնտենց արագ ամեն ինչ փոխվում, մարդ չի հասցնում մի հատ գիրք վերցնի միջև վերջ կարդա։ Այդ իրականությունը, որը որ մեզ շրջապատում է, դադարում արդեն ակտուալ լինելուց ու արդեն մի հատ այլ իրականության մեջ է շարունակում ադապտացվել։ Այնքան շուշուտ է ամեն ինչ փոխվում, ու միակ ճշմարիտ աղբյուրը այսօր, միակ հավաստի տեղեկությունը, որը որ մենք կարանք ստանանք, այդ Աստվածաշունչն է, ամեն։ Մենակ Աստվածաշունչն է, որ անցնելով ժամանակի փորձությունը, կրիտիկները այսօր, գիտես ինչքան մարդ է փորձել Աստվածաշունչը քննի ու փորձի ստեղ սխալներ հայտնաբերի, ու թվացել է ոմանց, որ գիտեք, իրանց մոտ ստացվել է, տեսել են, սենց ինչ-որ գտել են, բայց ժամանակը ապացուցել է, որ այն ինչ-որ ստեղ գրված է, իրականություն է ու կատարվում է, ու հենա որոշ բաներ էլ կան, որ պիտի կատարվեն, որովհետև ինչպես Հիսուսի խոսքն եմ ձեզ հիշեցնում, ասաց, ես որ կտեսնեք ես պատերազմները, այս մահտարաժամերը, այս տարբեր տեսակի հիվանդությունները, պանդեմիաները, այս այն, իմացեք, որ դա դեռ վերջը չի, դեռ վերջը չի, գիտես, եթե դու մտածում ես, որ սա վերջն է, այսի վերջը չի, Աստված ձեր գործ ունի անելու, ու Աստված քեզ ու քո պոտենցիալը օգտագործելու համար հնարավորությունները դեռ չի սպառել, այնպես որ չասես վերջ։ Տերը քեզ օրհնում է, ու Տերը քեզ բարձրացնում է, ու Տերը քո համար թանկ ու կարևոր գործ ունի պահած։ Հալելույա։ Գիտես, այս տեղեկատվական ինֆորմացիոն դաշտի, այս տերորը, որ այսօր կատարվում է ու փորձում է աշխարհին սենց մի հատ մատուցել, սենց ամեն օր մարդիկ զարթնում են ու ամեն օր տագնապի մեջ սպասում են, ինչ որ սպասումներ ունեն, հեսա պիտի լինի, հեսա պիտի կատարվի, հեսա պիտի սա վերջանա, վերջանա մի ինչ որ մի հատ իրադարձություն այսօր աշխարհում տիրող, սկսվում է ավելի վատը, չէ, սպասում ես, որ ինչ որ մի լավ բան պիտի լինի, ասենք այս, չգիտեմ, համաճարակը պիտի վերջանա, համաճարակը վերջանում է ավելի վատ բան է սկսվում, այն մի պատերազմը լոկալ վերջանում է, շատ ավելի գլոբալ ինչ-որ մի բան է սկսում, ու այսօր մարդիկ սպասումի մեջ են, սպասում են, բայց ինչի են սպասում, ում են սպասում, գիտես ում են սպասում, քեզ են սպասում, որ դու
ճշմարտության, ինֆորմացիան կրողը, ճշմարտության ու օրդնության աղբյուրը քո մեջ ունեցողը կարողանաս այդ համարձակությունը ու այդ օծությունը ստանալով հայտարարես, որ այս աշխարհի մեջ ինչ որ մեկին հուսալը, մարդուն հուսալը անեց կա, ոչ թե օրդնություն։ Հալելույա։ Ու բաշք Եսայի մարգարեին սիրում եք ժողովուրդ։ Եսայի մարգարեն այնքան նաց բաներ ասեմ, որոնք որ կատարվել են ու որոնք դեռ պիտի կատարվեն, ու ինքը մեծ մարգարեներից մեկն է, որ Աստվածաշնչում իր շատ ցենց պատվավոր ու ցենց օրդնյալ տեղը ունի։ Ու այս մարգարեության մեջ Հիսուսի մասին բազում բաներ կան գրված, որոնք կատարվել են։ Ինքը մեր փրկչին այնց տերմիններով է բնութագրել, որ երբ որ կարդում ես, ասում ես՝ «Վաո»։ Մենք Հիսուսի հետ ասենք, չգիտեմ, ես պատանեկությունից ի վեր ապաշխարած եմ, ամեն օր շփվում եմ, ճանաչում եմ Տիրոջը, այսպես բարեր, որ ինքը առանց Տիրոջը տեսնելու, առանց Հիսուսի հետ հաղորդակցվելու բնութագրել է իրան։ Ինչ հրաշալի է, չէ՞, Աստծո հոգին։ Հալելույա։ Ժամանակներ իր համար չկան, իր համար չկան սահմանափակումներ։ Ինքը կարա Պետրոսին, ով որ 4 տեսակի այսպես բանտի մեջ փակված է, դռները բացի ու հանի դուրս։ Ինքը կարա մեկին, որ տարիներով 38 տարի ի վեր չի քայլել ընդհանրապես, ու ոչ մեկի հույս էլ չունի, արդեն հանձնել է ինքը իրան բախտիկը մաճույքին, այդ մարդուն քայլել տա, վազել տա։ Հալելույա։ Ինքը ես, ես գիտես Սախի եմ ասում, որ դու քո կյանքում ոչ մի բանի վրա վերջակետ հանկարծ չդնես, չասես վերջ, էլ հույս չկա։ Շատ հաճախ մենք սենց, չգիտեմ, մեր երեխեքի կամ ուրիշ ուսումնական պրոցեսի, եթե ուսումնական պրոցեսի մեջ ենք, ինչ որ աշակերտների, երեխեքի դաստիարակության հետ կապված, ասում ենք, սրա այդ հույս չկա։ Լսի, բայց Աստվածը դες չի վերաբերվում։ Աստված միշտ իմ ու քո համար հույս ունի։ Ամեն։ Հալելույա։ Ու Եսայի մարգարեի մասին խոսացի, ուզում եմ կարդամ Եսայի 55-րդ գլխի 7-րդ խոսքը։ Ստեղ խոսվում է այն ժամանակների մասին, որ Տերը պիտի գա, ասում է, «Անբարիշտը թող թողնի իր ճանապարհը, եւ անօրեն մարդը իր խորհուրդները, եւ դառնա Տիրոջը, եւ նա կողորմի նրան»։ Հալելույա։ Բայց ինչպես թողնել, կամ ինչպես իմանալ, որ մեկից հրաժարվել։ Ասենք, մարդը ապրում է, չէ՞, այսօր իր կյանքում, ասենք, ինչը թողնեմ Տեր, դու ի՞նչն ես ուզում, որ ես դադարեմ դա անելուց։ Կարող է ես բիզնեսմեն եմ, ու դու ուզում ես, որ ես իմ բիզնեսը թողեմ, կարող ես երաժիշտ եմ, դու ուզում ես, որ ես երաժշտությունը թողնեմ, կամ ինչ որ մի բանի մեջ եմ, ինչ որ ընկերակցությունների մեջ եմ, ո՞նց իմանամ, որն է, որը թողեմ։ Ու սենց մարդը կարա իր մտքի մեջ բավականին ծանրություն վերցնի իր վրա ավելորդ, որը որ հավատացեք Աստծո կամքը չի։ Իրականում հաջորդ համարը, որը որ մենք կարդում ենք, 8-րդ համարը բացատրում է, բաբշե իմացեք, Աստվածաշունչը ամենալավը գիտեք ով է բացատրում։ Հենց Աստվածաշունչը։ Այո, դու որպեսի Աստվածաշունչը լավ հասկանաս, բանալիները հենց իրա մեջ է գտնվում։ Քեզ կարիք չկա, հա լավ է, գիտես, այնքան լավ է, որ դու կարդում ես, մենք էլ ենք սովորել 6 տարի Աստվածաբանական ակադեմիայում ենք սովորել, մարդիկ կան շատ ավելի երկար են սովորում, կրթությունը լավ բան է, կրթությունը մարդու միտքը մեծացնում է, լայնացնում է, բայց իրականում Աստվածաշունչը հասկանալու համար մարդկային միտք ու մարդկային գաղափար պետք չի, որտեվ էսի բաբշե մարդկային բան չի, էսի բաբշե երկրային չի, ինքը Աստվածային է, հալելույա, ու իրան հաղորդակցվելու համար հոգով ու ճշմարտությամբ, իր մեջից կարաս ինձ գանձեր հանես, ինձ օրդնություններ վերցնես, որ աշխարհում ոչ մեկ, վստահ եմ, որ քեզ չի կարատա։ Ամեն։ 8-րդ համարն եմ կարդում, ասում է, «Կողորմեն նրան և մեր Աստվածը, որովհետև նա շատ ներող է, որովհետև իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, և իմ ճանապարհները ձեր ճանապարհները չեն»։ Այսինքն, ստեղ Աստված ասում է, ով մեղավոր, անբարիշտ է տերմինն օգտագործում, մարդ, թող քո ճանապարհները ու հետ դարի թող դրանք, ու արի դեպի ինձ, դարի դեպի ինձ, ու հաջորդ բան ասում է, որովհետև իմ
խորհուրդները ձեր խորհուրդները չեն։ Իմ մտքերը այն ինչ որ այն ինչպես որ Աստվածը մտածում, ինչպես որ Աստվածը պլանավորում, այն ինչ որ Աստվածը երազում, այն ինչ որ Տերն է սպասում, այն ինչ որ Տերն է ծրագրում քո կյանքի համար։ Մենք որպես մարդ շատ հեռու ենք դրանից։ Մեր մոտ չի ստացվի։ Հասկանում ես, ինչքան էլ դու ուզում ես լավ ընտիր, sense, չգիտեմ, բիզնես պրոյեկտ գրի, չգիտեմ, պլան կոսպեկտ կազմի, քո օրը sense պլանավորի, դիր, բայց Աստված հրաշալի կազմակերպիչ է։ Ինքը 7 օրում ստեղծելով երկինքն ու երկիրը, իրականում 6 օրում, ստեղծելով երկինքն ու երկիրը, ամեն բան կարա ճիշտ կառավարի, Աստծուց լավ կառավարիչ չկա։ Աստծուց լավ թակավոր ու կազմակերպիչ չկա։ Ու ինքը ունենալով ծրագիր իմ ու քո կյանքի համար, ասում է՝ սիրելիս, թող դա ու հետ դարի ինձ։ Այսինքն թող այդ քո միտքը ինչերի մեջ որ կաս, ու վերցրու այն միտքը, որը որ իմն է, որը որ Քրիստոսինն է, որը որ երկրային չի ընդհանրապես ու կապ չունի ոչ մի իրադարձությունների կամ ֆիզիկական պրոցեսների հետ, որ տեղի են ունենում երկրի վրա։ Քեզ պետք է Քրիստոսի միտքը։ Հալելույա։ Ուրեմն, որպեսզի այս բառը, որը որ այստեղ օգտագործվում է, ճիշտ հասկանանք, ընդհանրապես Աստվածո շնչը գիտեք, չէ՞, որ գրվել է երկու լեզվով։ Դա հին կտակարանը, դա գրվել է եբրայերեն լեզվով, իսկ նոր կտակարանը հունարեն լեզվով։ Ես ուզում եմ այս բարի մասին ասեմ, ճիշտ է, ինքս հունարենի մասնագետ չեմ, ես ինքս էլ սա կարդացել եմ ու սովորել, այդ բարը, որը որ ապաշխարություն ձևակերված է ավետարանների մեջ, օգտագործվում է հունարեն մետանոյա բարը, որը որ երկու արմատ ունի իր մեջ, մետան դա փոխել, իսկ նոյա դա միտքը, այսինքն մտափոխ լինել։ Ապաշխարություն պրոցեսը այսօր հոգևոր իրականության մեջ ապաշխարություն ասելով մարդիկ զանազան գործողությունների ցանկ են պատկերացնում։ Էս անես, էս չանես, սրա հետևից գնաս, սա թողես, սա սենց անես, բայց իրականում ապաշխարությունը դա մտքի փոփոխության մասին է խոսում։ Սիրելիս, այն ինչը որ տեղի է ունենում իմ ու քո կյանքում, այն ինչ որ այսօր իրականությունը, այսօրվա իրականությունը մեր երեկվա մտքերի արդյունքն է։ Այսինքն, եթե դու սկսես այսօր ճիշտ ձևով մտածել, վաղը քո կյանքը ուրիշ ձև կարա դառնա։ Այսինքն, եթե դու սկսես այսօր քո կյանքի վրա ճիշտ հռչակումներ անել, այսօր քո կյանքի մեջ ճիշտ բարեր օգտագործել, ճիշտ բաներ մտածես, վաղվա քո իրականությունը կախված է քո այսօրվա մտքերից։ Մենք շատ հաճախ ինքներս մեր խոսքերի, մեր հրճակումների ու մեր մտքերի գերին լինելով հանդերս չենք կարողանում տարբեր կապանքներից ազատվենք։ Ինչի ես պիտի թույլ տամ իմ կյանքի մեջ ասեմ բաներ, որոնց գերին հետո լինեմ։ Դրա համար քեզ պետք է Քրիստոսի միտքը ունենաս, Քրիստոսի պես մտածես։ Ես որպեսի ավելի լավ հասկանանք, թե ոնց Աստված բաբշե մտածում ու ոնց է բաբշե ինքը տրամադրված, նոր կտակարանում կամ մի հատ հրաշալի գլուխ, ասես մի հատ կենտրոնում, ամենամեջտեղը, ասես գրած է Ղուկասի 15-րդ գլուխը, ու այդ գլուխը ասես է սկսվում, ասում է, երբ որ Հիսուսը ընդեղ էր, իր մոտ սկսեցին գան մեղավորները ու մաքսավորները, ու ասում այս փարիսեցիները սկսեցին տրտնջալ, ասեցին ինքը շփվում է հասարակության իզգոյ, հա, հասարակության մերժված հատվածի հետ, խի պտի տենց լինի, բայց իրականում Տեր Հիսուսին ճանաչում ենք մենք, չէ, ինքը գնահատող ու բարձրացնող է, ինքը քո մեջի մարգարիտը տեսնող ու նկատող։ Չգիտեմ ով կտեսնի, չգիտեմ նույնիսկ կարողա քո հարազատը, քո ծոցը քնող կինը կամ ամուսինը չնկատի ու չտեսնի քո իրական արժեքը ու նշանակությունը, բայց Տեր Հիսուսը գիտի քեզ ու ճանաչում է քեզ։ Ու այս հրաշալի գլխի մեջ Տերը պատմելով մի երեք պատմություն բացահայտում է Սուրբ Երրորդությունը։ Սուրբ Երրորդությունը այս գլխի մեջ բացահայտվում է։ Սկսում է ինքը պատմել բարի հովվի մասին,
ովա բարի հովիվը։ Ամեն, Հիսուսը, իր նմանը չկա, աննման է ինքը։ Ու հետո շարունակում է մի կնոջ մասին է պատմում, ով որ իր զարդը ու մետաղա դրամը թանկարժեք կորցրած է լինում։ Ասում է, այդ կինը սկսում է փնտրել, այնքան է փնտրում, միջև գտնում է, ով է այդ կինը, Սուրբ Հոգին է, որ այսօր երկրի վրա փնտրում է Աստծո գանձերին, Աստծո գանձերն է փնտրում ու հավաքում։ Սուրբ Հոգին այսօր երկրի վրա շատ կարևոր գործ է անում, ամեն, ու ինքը երկրի վրա իմ ու քո համար, որպիսի այն փոշին, որ այսօր տարիներով ու ժամանակներով դրված է Աստծո գանձերի վրա, Աստծո հնարավորությունների վրա, այն ակտիվների վրա, որ Տերը դրել է քո մեջ ու դու չես օգտագործում, Սուրբ Հոգին եկել է, որպեսզի դա մաքրի ու քեզ կիրառելու հնարավորություն տա։ Հալելույա։ Ու վերջում պատմությունը, այդ գլուխը վերջանում է մի հրաշալի պատմությամբ, դա անառակ որդու պատմությունն է, որ Տերը պատմում է ու տեղ խոսում է իր սիրո մասին, որը առանց նախապայմանների է, ու որի միջոցով մենք հասկանում ենք, որ մենք որպես մարդ ինչքան հեռու ենք դրանից, ինչքան Աստված այլ կերպ է մտածում, ինչքան Տերը այլ ձևի մոտեցումներ ունի։ Գիտես, թույլ դու հենց վերջի գլխից էլ սկսեմ, հենց անառակ որդու պատմությունից, որովհետև այդ անառակ որդին ես եմ, Աստծո, ով որ կարա իր կյանքում, իր օրվա մեջ շատ հաճախ դրսևորի այնպիսի հատկություններ ու այնպիսի բնավորության գծեր, որ տիրոջը մի կողմ ասի գնա, ինձ օրդնություն ապետք տուր, ես վերցնեմ ու ինձ ուրիշ ոչ մի բան պետք չի քեզանից։ Լսի, բայց հայրը քո համար իր սիրտը, իր ամեն ինչն է բացել, դու ուզում ես մի փոքրիկ քո մի բաժինը տիրոջից ու ասում ես ինձ ես հերիք ա։ Ինչի համար? Որովհետև Քրիստոսի միտքը չունես, որովհետև Քրիստոսի միտքը թողել ես, որովհետև տարվել ես բաներով շրջապատի ազդեցության տակ հաճախընկնելով, չգիտեմ, ինչ-որ երևույթների պատճառով, գիտեք, մարդը կարա նեղացածության պատճառով, նեղացած լինելու պատճառով իր օրդնությունը իր ձեռից բաց թողի ու տա գնա, ու ինքը իրավմամբ կարա, ոնց ասեմ, արդարացիորեն նեղանալու առիթներ ունենա։ Այս անառակ որդու եղբորը հիշում եք, չէ, պատկերացնում եք իր փոքր աղբորը ինչքան նեղաց կլներ, դու ես չես, դու են չես, դու հորտան մեջ, գիտեք, բաբշե Աստվածաշունչը, որ նայում եք, ինքը եթե շատ մանրամասն գրած լիներ, աշխարհում բոլոր գրքերը, ոնց որ Հովհաննեսն ասում, չէին կարա տեղավորեին, հլը մի հատ խորացեք, էլի, այդ մարդու պատմությունը, այդ հորտունը, այդ ընտանիքը, այդ նիստուկացը, այդ աղբերների հարաբերությունները, ինքը այնքան կատարյալ աղբեր էր, ինքը ենք չակերտավոր իհարկե, էլի, ենքան սենց կայացած էր, որ Հիսուսը իրան ցույց է տալի այդ ժամանակի կրոնավորներին, ու ասում, դուք հարգելիները սխալ վերաբերմունք ունեք ձեր քուրերի ու աղբերների հանդեպ, ու պատկերացնում եք, այդ տղեն կարա շատ արդարացիորեն իր մեծ աղբորից նեղացած լինելով հորտնից թողեր գնար։ Լսի, բայց ով տուժվավ, հը՞, իրականում ում վատ եղավ, նեղացողը չէ տուժվեց, նեղացողը գնաց ու խոզերի կեր կերավ, նեղացողը գնաց ծեծ կերավ, նեղացողը գնաց հասարակության են ամենա ներքևի շերտից էլ ներքևի չավ պլինտուսից ծածր, սենց ասաց, թույլ տվեց, որպիսի նեղացածություն իր սիրտը բռնի, ինչ չեն գնահատում, ինձ լավ չեն վերաբերվում, եսի ես ավելի լավին եմ արժանի, գիտես իր անկերները իրան ոնց էին գովում, արի, արի, որովհետև օգուտ ունեին, որովհետև գիտեին, որ ինքը գա, հորտնից հետը մի բան բերելու է, դու մեր աղբերն ես, բա քեզ մենք կտենց կվերաբերվենք, արի հելը լավ տեղը նստի, հելը մյա տես հաշիվը վերջում փակի, դու թակավոր տղա ես, քո նմանը չկա, միջև համապատասխան կետը, միջև համապատասխան օգուտը իրանից առնելը, իսկ հորսերը դրա նման չի, ամեն, հորսերը բոլորովին ուրիշ է, ու ասում է, այս տղեն, ես քո ուշադրությունն եմ ուզում հրավիրեմ այն պահի վրա, երբ որ ասում է, խելքը գլուխը եկավ, ինքը իրան եկավ,
լինելով այդ խոզի տաշտակի արջև, պատկերացրեք ինքը իր վիճակն եմ, հա ուզում մի փոքր նկարագրեմ, այս տղեն պատկերացրեք արժանավոր մարդու որդի էր, ով ամեն ինչ ուներ, ու հանկարծ կյանքի բերումով ինձ հաստատվել, որ ինքը հասել է ու խոզի տաշտակի արջև է ցնցոտիներով, ու իր քաղցը փորձում է լրացնել այդ խոզի կերով, բայց իրան չեն տալի նույնիսկ դա, ու հանկարծ այս տղեն այդ իր թշվառության ու նեղության մեջ հիշում է, հիշում ու ասում է, օրա ասում է, լե հորս տան մեջ ասում է, ինչքան ծառաներ կան, ովքեր որ պրոբլեմ չունեն ոչ մի բանի, ուտում են, խմում են, վայելում են, իսկ ես ստեղ, այս վիճակում, ասում է, գնամ հորս մոտ, հորս ասեմ, պապա ջան ասում է, մեղանչել եմ քո դեմ ու երկնքի դեմ, ինձ քո ծառաներից մեկի պես արա գոյությունս մի կերպ պաշտպանեմ։ Նայեք, ապաշխարության պատճառը ոչ թե սենց ինքը սենց Սուրբ Հոգու ուժեղ այցելություն ունեցավ, երբ որ Սուրբ Գիրք, ոչ թե Սուրբ Գիրք կարդացավ ու կարդաց ու հասկացավ, որ պիտի ապաշխարի, այլ նյութական էր, չէ՞, իր կարիքը փորը լցնել էր։ Լսի, Աստծո երեխեքին այսօր ասում է, Հիսուսն էլ է այդ բառը օգտագործում, ես մի քիչ առաջ ասեցի, ասում է, հրաշքները ու բժշկությունները Աստծո երեխեքի հացն են։ Այսօր, այսօրվա մեջ բազմաթիվ Տերը առիթներ է ուզում քո կյանքում օգտագործի, որպեսզի քեզ կերակրի, ու իրականում ինչն է խանգարում Տիրոջը չդրսևորելու իր հրաշալի գերբնական զորությունը մեր կյանքում, մեր միտքը։ Մենք սահմանափակում ենք Տիրոջը մեր մտքի պատճառով, որովհետև մենք Քրիստոսի միտքը թողած աշխարհի միտքն ենք վերցնում, շրջապատի միտքն ենք վերցնում, մեր ընկերության կորպորատիվ զարգացման միտքն ենք վերցնում, բայց Քրիստոսի միտքը շատ ավելին է, ամեն։ Ու ասում եմ, երբ որ այս տղեն այդ ամեն ինչը որոշելով, գիտեք իրան հեշտ էր հետ գալը, գիտեք իրան հեշտ էր ինքը դուրս գալուց միգուցե դուրը նենց էր խփե ասել էր իմ ոտը ստեղ չի լինելու, ես էլ իմ գլխի տերն եմ, դուք արժանի չեք, միգուցե աղբորը ինչ ասես ասել էր, ու այդ ամեն ինչից հետ է գալի, որովհետև ստիպված է, որովհետև Աստված ասում է, այդ կինը չէ, որ ասում է, իր գանձը որոնում էր, ասում է, այնքան է փնտրելու միջև գտնի, լսի, եթե դու Աստծուն ես, դու չես կարա փախնես, Տերը քեզ գտնելու է, Հովնանի տեղն էլ ընես, ծովի մեջ էլ ընես, գետի փորի մեջ էլ ընես, հանելու է ու ասելու է, լսի, գնա կամքը սարա, դու տարբերակ չունես, Աստծո ձեռքից պլստաս, պրոստը ընենց արեք շատ ցավոտ չլնի, էլի, ուրեմն այս եղբայրը երբ որ հետ է գալի, ասում է, սպասում է, որ պետք է գնամ, երևի մտքի մեջ անգիր ասում է, էլ է, իրա խոսքերը, հայր, մեղանչեցի քո դեմ ու երկնքի դեմ, իսկ քո ծառաների մեկի պես արա, սենց եմ ասելու բան, մեկ էլ անակնկալ իրան, անսպասելի, որովհետև մարդկային միտքը դա չի կարա հասկանա, ոնց կարա տենց բան լինի, այս մարդը, ով վստահաբար հարգարժան, վստահաբար սենց շրջապատ ունեցող կայացած մեկներ, ով որ ամեն ինչ ուներ, իր այդ տնորինության մեջ, իր այդ թագավորները տեղի, ասում է, այս մարդը վերակենում իր տեղից, տեսնելով իր որդուն, որտեղ իր աչքերը անընդհատ իր որդու ճանապարհին են սպասում, դուրս է գալի ու ասում է, վազում է դեպի իր որդուն, պատկերացնում եք, այդ ժամանակ իրանք շալվարներ չէին հագնում մեր նման, իրանք հագնում էին այդ երկար շորերը, որոնք վստահաբար խանգարում էին իրան վազելուց, ու միգուցե ինքը վազելու ընթացքում ընգնում էր ու վեր էր կենում, բայց իր սերը դեպի իր որդուն ամեն ինչից ավելի վեր էր, ու երբ որ հասնում է որդուն, գիտեք, ինձ թվում է, իմ հետ կհամաձայնվեք, պիտի ծնող դառնաս, որպեսզի ծնողի ղադրը, սենց ասած, մեր ժողովրդի իմանաս, ասում է, երբ որ հասնում է իր որդուն, այդ մեր հայերեն թարգմանության մեջ ասում է, համբուրում է իրան, իսկ հունարեն բնագրի մեջ գրված այդ բառը ասում է, անդադար է համբուրում,
Ելմա չէ որ երախոտ գրկում ես ու այնքան ես պաչում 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 ես չես կարում հագենաս էլի ես պատկերացրեք այդ խոզի ամանի մեջից դուրս եկած այդ ցնցոտի ավորին այդ հարգարժան մարդը գրկում է ու համբուրում է համբուրում է անդադար էսի չգիտեմ փորձում է ինչ որ արդարացումներ գտնի պատկերացրեք մեկ օրը հետաքրքրում էր ինքը ինչ էր ասում Այդ երկու նախադասությունը ասաց ընդամենը ու դրանից հետո տաղուտ ձենը ոչ էլ լսում ենք։ Ասում է՝ «Բերեք իրան, դրեք իրա ձեռը մատանին։ Հագցրեք իրան այն պատմությանը, որը պահած է։ Մսածու եզը մորթեք ու քեֆ անենք, ուրախանանք»։ Ինչի համար։ Որտեւ ասում է՝ «Իմ որդին կորած էր ու գտնվեց։ Մեռած էր ու կենթանացավ»։ Եթե հիմա փորձենք համեմատենք մեր կրթական համակարգի հետ, հա, պատկերացրեք, այդպես բերեին այդ անառակ որդուն ուտային մեր կրթական համակարգին։ Չգիտեմ, եթե քրեական գործ չբացեին վրան, ամենայն դեպս հասարակական պարսավանքի կենթարկեին, չէ՞։ Չգիտեմ, ինչ որ կարգապահական տույժեր կտային ու մի հատ սահման կդնեին իրա վրա, ինչ որ ժամանակ կդնեին փորձաշրջան, ասեին հələ գնա մի հատ տեսնենք, կարում ես այս հասարակությանը ինտեգրվես։ Ես ինչի՞ եմ ասենց մանրամասնում, որպեսզի հասկանանք ու պատկերացնենք Քրիստոսի միտքը ու մարդկային միտքը։ Երբ որ Ժամանակի հանճարեղ նկարիչներից մեկը փորձել է պատկերել այդ աստվածային պատմության տեսարանը, երբ որ հոր ու անառակ որդու հանդիպումն է փորձել նկարագրել, ինքը նկարել է ու հոր աչքերը կույր է արել։ Ու դա իր մեջ շատ մեծ խորհուրդ ունի։ Իրականում Աստծուն չի հետաքրքրում քո թերությունները։ Աստծուն չի հետաքրքրում քո բաց թողումները Հիսուս Քրիստոսը երկիրա եկել որպիսի ոչ թե որպիսի բացահայտի իմ ու քո բաց թողումները մեր մերկությունը ասենց ասած այլ ինքը եկելա որպիսի ամբողջապես ինձ ու քեզ փրկի ու մեզ խավարից դեպի լույս տեղափոխի Հալելույա Չէի ուզում այդ մեծ աղբյուրը անդրադառնալ բայց մի պատ թույլ տվեք Գիտես շատ հաճախ լինելով եկեղեցում, ծառայելով եկեղեցում, այնից մեծ է այդ գայթակղությունը, որ սենց այդ մեծ աղբոր դիրքի մեջ մտնես։ Ու երևույթներ, որոնք որ ոչ թե քեզ տրված չեն, ոչ թե դու խի պետք է խոսաս դրա մասին, ոչ թե խի է քիտը այդքան երկար, հա՞, այ պինոկյո։ Մի արա էլի։ Խի ես քեզ օրհնությունից կտրում։ Քոնը չի, դու հոր տղեն ես, ինչ որ հերոնի էդի քոնն է։ Ինքը ոնց կվերաբերվի այն անառակին, ինքը ոնց կվերաբերվի այն սուտասանին, այն թմրամոլին։ Քեզ թող չէ հետաքրքրի այն առումով, որովհետև եթե դու Քրիստոսի միտք ունենաս, դու Աստծո սրտի պես կցավաս այդ բոլորի համար։ Գիտեք, այսօր ընդհանրապես չեմ ուզում այդ թեմաների մեջ մտնեմ, ասում է հարևան երկրում երկրաշարժ եղավ, լավ եղավ։ Ես քանդում եմ այդ խոսքի զորությունը։ Իմ բերանից չպետի տենց բան դուրս գա, որովհետև Աստված մեղավորի մեռնելը չի ուզում։ Չի ուզում, հասկանում ես։ Ինքը տենց չի։ Երբ որ ինչ որ մի դժբախտություն է պատահում մեր հարևանին, ասում է, ասում են ինչ որ Աստված հանդիպում է, տեսնում է պատմություն կա մեկին, ասում է, ինչ որ ուզես կտամ քեզ, բայց երկու անգամ ավելի շատ հարևանիդ եմ տալու, ասում է, Տեր Աստված աշկից թայ է հանել։ Դաժան է, բայց շատ հաճախ իրականություն է։ Մարդկային միտքը, ինչի՞ եմ այս օրինակը բերում, էլի եմ ասում, որ մարդկային մտքի ու Քրիստոսի մտքի տարբերությունը տեսնեք։ Սիրելիս, մենք Քրիստոսը կենտրոն եկեղեցի ենք։ Մեր ծառայությունը Քրիստոսը կենտրոնն է։ Խոսելով ամեն ինչի մասին, մենք մեկը վերջում էլի պիտի մեր Հիսուսի մասին խոսանք։ Մեր Հիսուսն է մեր կյանքի կենտրոնը։ Հալելույա։ Ու պատ ոնց որ այդ կինը ասում է, այնքան փնտրեց միջև, որ գտավ,
թույլ տու որ Սուրբ Հոգին քո կյանքում բացահայտի ինքդ քեզ, որովհետև դու այնքան խորն ես, դու այնքան պոտենցիալ ունես, որովհետև դու Աստծո ստեղծագործությունն ես, քեզ Տերն ա ստեղծել, ու ոչ թե ստեղծել ա աման լվալու, ու ոչ թե ստեղծել ա երկրային գործերի կամ ինչ որ մի հատ երևույթների մեջ ֆիզիկապես ներգրավված լինելու համար, այլ դու հոգևոր օրհնության աղբյուր ես, ընդեղ որտեղ դրված ես, ու թույլ տուր որ Սուրբ Հոգին հիմա այդ փոշին քո վրայից հեռացնի, այդ կեղտը մեր կյանքից մաքրի, կենթանի ջրերը թող հոսեն ու թող ամեն անմաքրություն մեզանից հեռանա։ Անմաքրություն ասելով առաջի հերթին մի մտածեք վատ արարքների մասին, ես խոսում եմ սխալ մտքերի մասին, սխալ մտքեր առաջի հերթին ինքդ քո հանդեպ, մեր թշնամին, ես էլ ասեմ ու հետո Հիսուսից եմ խոսալու, մեր թշնամին ինքը երբ որ գալիս այդ մտքի պատերազմը, ինքը քո հետ չի խոսում, չի գալի ասում, բարև ձեզ, ես քո հակառակորդն եմ, ես եկել եմ ու քեզ ուզում եմ ասեմ, որ դու մեղավոր ես, ինքը գալիս է ու քո հետ խոսում է առաջի դեմքով, քո մտքի մեջ, լսի, ֆիզիկապես, ֆիզիկական կյանք կա, չէ, ֆիզիկական երևույթներ կան, չէ, բայց այն ինչ որ տեսնում ես, ես ֆիզիկապես է անցնելու, ֆիզիկականը գնալու է, վերջանալու է, կա հոգևոր իրականություն, ու մեր թշնամին ինքը հոգևոր էակ է, ու ինքը քո հետ չի գալու թուր ու թվանքով կռվի, այն ինչ որ տեսնում ենք այսօր ես աշխարհում պատերազմներ ու երևույթներ, դրանք հոգևոր աշխարհում տեղի ունեցած երևույթների սինթեզների արդյունքներն են, որովհետև այն ինչ որ կատարվում է իր առաջի հերթին կատարվում է հոգևոր աշխարհում, ու սատանան մոտենալով մեզ, մեր հետ խոսում է առաջի դեմքով, քեզ փորձում ասել, որ դու մեղավոր ես, քեզ փորձում ասել, որ դու անկարող ես, քեզ փորձում ասել, որ քո հայհայա գնացե վայվայն է մնացե, քո մոտ չի ստացվի, դու թույլ ես, ա քեզ պետք ա, հազար տարի, հանգիստ տեղդ նստի էլի, ոչ քավլիցի, որովհետև իմ վրա Տիրոջ անունն ա գրած, հալելույա, սիրելիս, խոսալով մեր Հիսուսի մասին, ոչ ոնց կարելի է Հիսուսի մասին խոսալ ու չհուզվել, ոչ ոնց կարելի է իրան հիշել ու չայցելվել, ասում այս հովիվը, ով որ 99-ը ուներ, 100-ը ուներ ու տեսավ մեկ էլ 99-ն ա մնացել, մարդկային տրամաբանությունը ասում ա, որ 99-ը մեծ ա մեկից, ամեն, ու որ մի հովիվը, որ իրիկունը հայտնաբերի ինքը ունի 100-ի փոխարեն 99-ը, հիմա էլ այդ 99-ին մի կոմ կթողի բախտի քմաճուգին ու գնա մեկի հետևից, չկա տենց հովիվ, բացի մեկից, բացի մեկից, ով որ ամենին մի կոմ կդնի, բայց քեզ կբարձրացնի, ով որ ամեն մարդուց առավել քեզ սիրում է հավիտենական սիրով, ու ասում այս հովիվը, որ մի կոմ կդնի, ասում կգնա ու կպնտրի, կպնտրի, ենքան կպնտրի միջև, որ կգտնի, լսի, Աստուս պրծում չունես, դու, եթե քո վրա Քրիստոսի անունն ա գրած, դու Աստուս պրծում չունես, ուրիշ իրականություն, ուրիշ կյանքի կոչում չպնտրես, որովհետև Աստված քեզ բերելու է, ուզես չուզես, հալելույա Հիսուս, փառք իրա Սուրբ անվանը, թույլ տուր հոբին էլ հիշացնեմ մի պահ, այդ մեր եղբայրը, որ այդ 9 ամսվա փորձությունները անցավ, ասում ա, ես քո մասին լսել էի, բայց հիմա տեսնում եմ քեզ, ու իմ անձը խոնարեցնում եմ, կար մի հատ խնդիր հոբի կյանքում, ինքը իր արդարությունը արդարությանն էր հուսացած, ինքը իր զոհաբերություններին էր հուսացած, բայց վերջում, երբ որ այդ ամեն ինչը կատարվեց ու ինքը եռապատիկ ավելի օրհնվեց, ասում է, ես իմ անձը խոնարեցնում եմ, Տերը չի ուզում, որ դու հոբի կյանքի նման փորձությունների մեջով անցնես,
բայց Տերը ուզում է, որ դու քո անձը խոնարեցնես ու Քրիստոսի միտքը վերցնես։ Ես ու դու շնորհքի որդիներ լինելով հանդերձ կարիքը չունենք այդ ամեն ինչի մեջով անցնելու։ Մենք կարանք դա մի անգամից վերցնենք։ Դա քո ընտրությունն է։ Այն որ դու Աստծուն ես, այն որ դու Տիրոջն ես պատկանում, դրանում խոսք լինել չի կարող։ Այն որ դու Տիրոջը պիտի ծառայես, այդ էլ քննարկման ենթակա չի։ Ու ինչքան շուտ, այնքան լավ։ Ամեն։ Հալելույա։ Սիրելի սարի կանգնենք աղոթքի։ Se korobo shodo do sočus. Endeli plato do sočus. Եսայի 53 գլխի 6-րդ համարի մեջ ես ուզում եմ դիտի քո համար կարդամ։ Ասումա մենք ամենքս ոչխարների պես մոլորվեցինք, յուրաքանչյուր նիր ճանապարհին դառավ, եւ Տերը նրա վրա դրավ մեր ամենի մեղքը։ Ես մի պահ քեզ կոչ եմ անում, պատկերացնես, որ հիշես մի հատ Գողգոթայի խաչը, երբ որ Հիսուսը խաչի վրա գանված էր ու աշխարի ողջ մեղքը իր վրա էր գրում։ Ու գիտես, այս մեղքերը ոչ թե սենց իր կողքով անցնում էին, այլ իր վրա էին հարձակվում, մտնում էին իր մարմնի մեջ։ Կեղծ կրոնավորությունը, հանդիմանությունը, ինքնադատաստանը, ես խոսում եմ ծածուկ բաների մասին, բաներ, որոնք որ ոչ թե մարդու աչքն է տեսնում, այլ Աստծո աչքն է առաջի հերթին տեսնում, թող քեզ ոչ մի տեսակի մեղք քո կյանքում չկարողանա քո միտքը բռնի, թող ոչ մի մեղք չկարողանա արգելի քեզ, որ կենթանի ջրերը քո կյանքում բխեն, ու երբ որ կբխեն, դրանք քեզ կմաքրեն, ու քեզ ձյունից ավելի սպիտակ կդարձնեն, ու քեզ ոսկուց ավելի փայլուն կդարձնեն, ու քեզ գործիկ կդարձնեն Տիրոջ ձեռքերի մեջ։ Ու ոնց որ Պետրոսն էր ասում, Պետրոսին էր ասում Հիսուսը, ասում էր Պետրոս, քանի ջահել ես, դու ես քո գոտին կապում ու գնում ուր որ ուզում ես, բայց երբ որ կմեծանաս, դու քո ձեռքերը վեր կբարձրացնես, ու քո փոխարեն քո գոտին կկապեն, ու քեզ կտանեն ընդեղ, որտեղ որ միգուցե դու չես ուզում։ Արի բարձրացնենք մեր ձեռքերը դեպի վեր, ու թող անցնեն երեխայությունը մեր կյանքում, թող անցնի երեխայությունը մեր կյանքում, թող գան Աստծո երեսից նոր ժամանակների մոգո կյանքի մեջ։